Շնորհակալեմ Հայաստանի Հանրապետության մեծար գող նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ մտքի հայկական երկրորդ գագաթնաժողովի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում, Դիլիջանում և ողջունում եմ նաև այն, որ չնայած համաճարակային իրավիճակին որոշում է կայացվել այնուամենայնիվ անցկացնել, դուք գիտեք, որ նախորդ տարի տեղի չունեցավ այս միջոցառումը և շատ կարևոր է, որ այնուամենայնիվ նման հանդիպումները, քննարկումները տեղի ունենան և մտքերի փոխանակում տեղի ունենա և մտքի նոր գեներացիա տեղի ունենա և մանավանդ այս բարդ և կարևոր ժամանակաշրջանում կարծում եմ ժամանակակից աշխարհը ոչ ժամանակակից աշխարհից տարբերվում է նրանով, որ ժամանակակից աշխարհը մոդելների և մոդելավորման աշխարհ է, որտեղ ամեն ինչը կամ գրեթե ամեն ինչը մոդելավորված է և աշխատում է այդ տրամաբանությամբ։ Եվ երբ որ մենք մոդելավորում ենք աշխարհը, սկսում ենք ավելի լավ ճանաչել աշխարհը և սկսում ենք ավելի մեծ մասնակցություն ունենալ պրոցեսների կառավարմանը և ավելի կանխատեսելի դարձնել պրոցեսները մեզ համար։ Եթե անդրադառնանք աշխարհքաղաքականությանը և պիտի արձանագրենք, որ աշխարհքաղաքականությունը ինքն էլ որոշակի մոդելավորման կարող է տրվել, որովհետև աշխարհքաղաքականությունը շատ նման է մակընթացությունների և տեղակտվությունների, որոնք անընդհատ և պարբերաբար տեղի են ունենում և չմոդելավորված աշխարհում մարդիկ չէին հասկանում, թե ինչը, ինչի համար և ինչ պատճառով է տեղի ունենում, իսկ մոդելավորված աշխարհում այդ ամենը արդեն դառնում է կանխատեսելի։ Այդ առումով ես կարծում եմ, որ այսօր հենց ամենահրատապ հարցը թերևս, որ պիտի քննարկվի մտքերի գագաթաժողովի ընթացքում, հենց աշխարհքաղաքականության մոդելավորումն է, ինչպես և ինչու են գործընթացները տեղի ունենում և շատ կարևոր է, որ միտքը այս ուղղությամբ գեներացվի, հարցեր ձևակերպի և պատասխաններ տա, որովհետև նա հատկապես առաջիկա և ընթացիկ ժամանակաշրջանում կան հարցեր, որոնք առանցքային նշանակություն ունեն մեր երկրի անցյալի, ներկայի և ապագայի համար և որոնց պատասխանը շատ կարևոր է հենց առանձնահատուկ ապագայի տեսանկյունից և այդ ապագան կառավարելի և կանխատեսելի կլինի այնքանով, որքանով մենք կկարողանանք մոդելավորել այն աշխարհքաղաքականությունը, որ տեղի է ունենում մեր տարածաշրջանում ավելի նեղ, ավելի լայն և ընդհանրապես գլոբալ առումով։ Եվ ես պատական չէ, որ հենց մակընթացությունների և տեղատվությունների հետ զուգահեռ անցկացվեցի, հենց այն ժամանակ, երբ որ մարդկությունը չգիտեր, թե ինչ է տեղի ունենում և ինչու, այդ ամենը ընկալվում էր որպես աղետ, իսկ երբ կա հստակ մոդելավորում, թե ինչը և ինչի համար է տեղի ունենում, այնուամենայնիվ այդ պրոցեսները որոշակիորեն հայտնվում են կառավարելիության դիրույթում։ Եվս մեկ անգամ ուզում եմ ողջունել պարոն նախագահ այս կարևոր նախաձեռնությունը, որը արդեն պարբերական է և ես հույս ունեմ, որ հաջորդ տարի մենք կարողանանք այս կարևոր իրադարձությունը կազմակերպել և մասնակցել առանց դիմակների և հույս ունեմ, որ այս հանդիպումը, այս իրադարձությունը մեզ համար կդառնա նաև մեր տնտեսության, քաղաքականության, աշխարհքաղաքականության մոդելավորման որոշակի հարթակ, որպեսզի մեզ հետ և մեր շուրջ տեղի ունեցող պրոցեսները մեզ համար ավելի հասկանալի և հետևաբար ավելի կառավարելի լինեն։ Հաջողություն եմ մաղթում մտքի հայկական գագաթաժողովի աշխատանքներին և արդյունավետ ընթացք եմ ցանկանում։ Շնորհակալություն։Այսօր մենք տեսնում ենք, որ դա
եւ արտաքին աշխարհում եւ նաեւ ներսում քաղաքական ռեսուրսների ոչ թե նվազման, այլ ընդհանուր առմամբ արկայության մասին մենք պետք է այսօր խոսենք։ Եվ մեր աշխատանքի հիմքում, երբ որ խոսում ենք անվտանգության մասին, ապա միջազգային երաշխիքները, առաջին քաղաքականությունը եւ հատկապես նաեւ այն համանախագահությունը, որ Արցախի հարցում համապատասխան աշխատանք տանի, իր գործառույթների այսպես շարունակական ապահովում պետք է իրականացնենք, իսկ ներքին քաղաքական խնդիրները դա իհարկե մեր ներքին դիմադրությունն է, ներքին հավաքական կամքն է այս իրավիճակից դուրս գալու համար։ Երկրորդ սպառնալիքը, խոշոր սպառնալիքը, դա տնտեսական աճի տեմպերն են, տնտեսության իրավիճակը։ Մենք նաև եկել ենք այն եզրակացության, որ այդտեղ էլ ռազմավարությունը կարելի ասել, որ կիսատ բռատ է։ Ինչու եմ ասում տնտեսություն, որովհետև տնտեսությունը յուրաքանչյուր պետության հենց ռազմական ներուժի առաջի բաղկացուցիչ մասն է, բանակի, գաղափարական և հայրենասիրական, ռազմահայրենասիրական դաստիարակության հետ միասին։ Էլ չեմ ասում, որ երբ որ խոսում ենք բանակ և անվտանգություն, ապա նոր ստեղծված իրավիճակը աշխարհագրական, ինժեներական, պաշտպանական համակարգի մեջ զգալի, ասենք, աշխատանքի տեղիք են տալիս։ Եվ երրորդ ամենախոշոր սպառնալիքը եղել է, դա ժողովրդագրական խնդիրներն են, որը որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի։ Ես վերջին քննարկումներից մեկի ժամանակ, երբ ուրեմն մենք տեղահանվածների հետ եկանք այն եզրակացության, որ այդ ուղղությամբ համապատասխան ռազմավարություն չկա, պատասխանում են, որ այդ ռազմավարությունը կմշակենք մինչև 22 թվականի վերջը եւ այլն եւ այլն։ Պատերազմից հետո չունենք ուրեմն գերիների պատանգների անհատ կուրազների հանձնաժողով, որոնք որ պետք է պլանային ծրագրային աշխատանք իրականացնենք։ Դա էլ մենք հայտնաբերել ենք, երբ որ հանդիպել ենք անհատ կուրազների հարազատների հետ։ Սա է ստիպել, որ մենք համապատասխան աշխատանք կատարենք։ Ըստ էության մենք փոխանակ պետությունը փորձագետների, այսինքն մեր բոլորի ներուժը օգտագործի, եւ նաեւ միջազգային փորձագետների ներուժը օգտագործի այդ ռազմավարական վերանայումը գնահատականի առումով իրականացնի, մենք ենք ներքևից այդ դիմադրության շարժումը իրականացնում, անգործությունը, ամենաթողությունը այսպես դիմադրելու և թույլ չտալու այն կարգախոսի պահանջները, որոնք որ կան այսօր, ինչպես պարոն Ռուստամյանն ասաց, ոչ Հայաստանի թերքացմանը և ոչ Արցախի ազատությանը։ Այն աշխատանքային խումբը, որը որ ձևավորվելու է, այս գնահատականը պետք է տա և որ